մենք զեկուցվող հարցերը։ Հարց համար 27 Հայաստանի Հանրապետության բարձրագույն ուսումնական հաստատություններում կամ կազմակերպություններում բակալավրի եւ մագիստրոսի կրթական աստիճաններով արկա ուսուցմամբ սովորողներին տրվող պետական կենսաթոշակների չափերը սահմանելու պետության համար առաջնային եւ կարեւոր ռուցուն ներկայացնող մասնագիտությունների կրթական ծրագրերի ցանկը հաստատելու մասին հարցը զեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեք Տիկին Անդրեասյան։ Շնորհակալություն։ Մեծ արկո վարչապետ, հարգելի գործընկերներ, ներկայացված նախագծով մենք շարունակում ենք կրթության ոլորտի բարեփոխումները եւ կրթության զարգացման պետական ծրագրով սահմանված միջոցառումների իրականացումը։ Եվ մասնավորապես դրա կարևորագույն թիրախներից էր բարձրագույն կրթության ֆինանսավորման գործող սկզբունքների եւ մեխանիզմների վերանայումը։ Պետք է ասել, որ ոլորտում մենք ունենք կրթաթոշակային քաղաքականություն, պետական բյուջեից միայն բուհերում կրթաթոշակների համար տարեկան տրամադրվում է շուրջ 846 միլիոն դրամ, սակայն դա որևէ կերպ խթան չի հանդիսանում սովորողների առաջադիմության ու կրթական արդյունքի բարելավման համար, որովհետև մեկ ուսանողին հատկացվող ամսական կրթաթոշակը տատանվում է 4-5000 դրամի սահմաններում։ Հետևաբար կարելի է պնդել, որ դա որևէ էական ազդեցություն չի կարող թողնել ոչ կրթության մատչելիության, ոչ էլ կյանքի որակի վրա, միաժամանակ այն արժանում է պետությանը բավականին զգալի միջոցներ։ Հետևաբար, որպես ավելի նպատակային իրագործենք այս ծրագիրը, պետք է վերանայեն կրթաթոշակային քաղաքականությունը, մեծացնելով յուրաքանչյուր ուսանողին տրվող կրթաթոշակի չափը եւ հստակեցնելով կրթաթոշակի տրամադրման պայմաններն ու պահանջները։ Ներկայացված նախագիծը երկու հիմնական ուղղություն է նախատեսում, մասնավորապես պետության համար կարևոր եւ առաջնահերթ մասնագիտությունների սահմանման, որոնց միջոցով մենք դրան կդարձնենք ավելի խրախուսող եւ խթանող եւ կմեծացնենք այս ոլորտում սովորողների թիվը։ Եվ առաջին փուլում այս քաղաքականության իրականացման համար ընտրվել են բնագիտական, տեխնոլոգիական, ճարտարագիտական, մաթեմատիկական ուղղություններով կամ այսպես կոչված ԲՏՃՄ ուղղություններով մասնագիտական մանկավարժության ծրագրերը։ Սա ունի շատ պարզ նպատակ։ Վերջին տարիներին մենք ունենք շատ մտահոգիչ ցուցանիշներ, գրեթե ոչ ոք չի դիմում այս ուղղություններով ուսուցիչ դառնալու համար։ Միևնույն ժամանակ ոլորտում մեր ուսուցիչների միջին տարիքը ցույց է տալիս, որ առաջիկայում մենք կարիք ենք ունենալու մեծ թվով երիտասարդ ուսուցիչների, նոր ուսուցիչների, որպեսզի դպրոցներում այս առարկաները դասավանդվեն։ Եվ հետևաբար այս նախագծով մենք նախատեսում ենք, որ այս ուղություններով մանկավարժության ծրագրերի ուսանողների համար կսահմանվի ամսական 70,000 դրամ կրթաթոշակ, գերազանց առաջադիմության պարագայում 77,000 դրամ, որը արդյունք ենք, որ էական ազդեցություն կունենա այս ուղությամբ ուսանողների թվի աճի վրա, հատկապես հաշվի առնելով, որ նրանց մեծ մասը մարզաբնակ են և լրացուցիչ սոցիալական խնդիրներ կարգավորելու կարիք են ունենում, ինչպես կեցության, տրանսպորտային ծախսերի եւ այլ հարցերի։ Առաջին տարում կրթաթոշակ կստանան բոլոր ուսանողները այս ուղությամբ սովորող, երկրորդ տարուց կգործի առաջադիմության շեմ։ Եվ նախատեսում ենք, որ այս տարի մենք կունենանք շուրջ 58 շահառու բակալավրական կրթական ծրագրերով եւ առավելագույնը 169 մագիստրոսական, հաշվի առնելով, որ մագիստրատուրայի վճարովի տեղերի ընդունելությունը դեռևս չի ամփոփվել։ Ասեմ, որ մենք այս նույն նախագծով նաեւ բարելավում ենք օրենքներով կրթաթոշակի իրավունք ունեցող սոցիալական խմբերի համար կրթաթոշակի չափերը, հաշմանդամություն ունեցող ուսանողներն են դրանք, որոնց համար կսահմանվի 50,000 դրամ կրթաթոշակ, եւ սա կարող է օգտագործվել նաեւ նրանց կրթության կազմակերպման լրացուցիչ ծախսերի համար, որոնք խելամիտ հարմարեցումների հնարավորություն են պահանջում, ինչպես նաեւ առանց ցնողական խնամքի մնացած անձանց համար։ Ասեմ, որ չզեկուցվող հարցերի շրջանակում նմանատիպ նախագիծ ներկայացված էր ՄԿՈՒ ոլորտի համար, քոլեջների եւ ուսումնարանների, որտեղ հիմնականում արդյունաբերության, շինարարության եւ գյուղատնտեսության ոլորտներում սահմանվում է 50,000 դրամ կրթաթոշակ եւ առաջադիմության պարագայում 55,000։ Խնդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, հարգելի գործընկերներ, մենք այս թեմայով քննարկումներ սկսել ենք մինչև 2030 թվականը կրթության զարգացման ռազմավարության նախագծի ձևավորման շրջանում, և հիմա կարծում եմ շատ կարևոր որոշում ենք կայացնում, այսինքն բոլորին տալ մի բան, որը ոչ մեկի համար ոչ մի բան է քաղաքականությունը, մենք ըստ էության փոխարինում ենք ավելի թիրախային ծախսերի տրամաբանությամբ, և որոշակի
ես ճիշտ եմ, չի հասկանում, ուղղակի բացի նշված հատվածներից մյուսները չեն ստանալու։ Այո, պարոն վարչապետ, սա կսկսի գործել այս տարի ընդունվող ուսանողների համար, այսինքն նրանք, ովքեր միջև այս սովորում էին, կշարունակեն իրենց միջև ուսումնառության ավարտը ստանալ իրենց կրթաթոշակ։ Եվ մենք այս պահին, գոնե այս պահին մեր ունեցած գումարները կենտրոնացնում ենք եւ ծախսում ենք ավելի նպատակային։ Առաջինը ինչ ենք անում, նախ սոցիալական որոշակի խմբերի մենք թոշակ տալիս ենք անկախ հետագայում կրթական առաջադիմությունից։ Այո, դա օրենքով պարտավորություն է եւ հաշվի առնելով, որ օրինակ այս պահին ձեզ օրինակ բերեմ, մենք ունենք ուսանողներ, որ ընդունվել են համակարգ եւ կարիք ունեն օրինակ ժեստերի լեզվի թարգմանչի կամ նմանատիպ աջակցության եւ կարծում եմ, որ կրթաթոշակային այս քաղաքականությունով նաեւ կօգնենք այդ անձանց համար կրթության կազմակերպման ծախսերը հոգալուն։ Ես այստեղ իհարկե այս փուլում, այո, այդպես պետք ավարվեմ, բայց հետագայում այդ քաղաքականությունն էլ պիտի որոշակիորեն սրբագրենք, որովհետև բոլոր դեպքերում մենք կապը կրթության որակի հետ պիտի տանք, որովհետև հասկանում եք, ուսանողը դուք թոշակ ստանում եք, այո, բա ինչ բերումով, դե ես հաշմանդամություն ունեցող անձ եմ, դրա համար կրթաթոշակ եմ ստանում, որոշակիորեն բարձր, այսինքն մենք մարդուն արդեն այդ բանի վատ մեսիջ ենք տալիս, այսինքն մենք պետք է մեզ մոտ մեսիջը լինի հետևյալը, դու կրթաթոշակ ստանում ես, այո, ինչու, որովհետև ես լավ եմ սովորում, անկախ նրանից մարզից եմ, մարզից չեմ, հաշմանդամություն ունեմ, չունեմ, սոցիալապես անապահով եմ, բայց այդտեղ կարևոր է, որ մենք ընտրված ուղություններով առաջին կուրսում բոլորին ենք տալիս, այսինքն եւ սա շատ կարևոր է, բայց ես կարծում եմ, որ այնուամենայնիվ էլի կրթությունը պետք է կենտրոնանա կրթության վրա, եթե մարդը սոցիալական խնդիր ունի, այդ սոցիալական խնդիրներով թող զբաղվի աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարարությունը եւ սոցիալական պաշտպանության մեր համակարգը, մենք կրթությունը չպետք է դեֆորմացնենք, առավել եւս, եթե մենք մարդուն հնարավորություն ենք տալիս, մենք ուրիշ բան կարող ենք ասել, ասենք եթե լավ ես սովորում, մի հատ էլ այլ խնդիրներ ունես, որ քո կրթական պայմանները ապահովեն, լրացուցիչ, այսպես ասած, գործակիցներ կարող ենք ավելացնել տարբեր հանգամանքներով, բայց ֆոկուսը պետք է լինի կրթության վրա։ Եվ հիմա մենք երկու ուղղություն ենք վերցնում, մեկը ավել ճիշտ եւ մասնագիտական կրթություն եւ ուսուցում, այսինքն ուսումնարանների ուղղությունով, մենք ուսումնարան տերմինի վրա կենտրոնացանք, թե Քոլեջի վրա կենտրոնացանք, որովհետև մենք էլ որոշեցինք մի տերմին ընտրենք, որ անընդհատ չխառնենք, քոլեջներ եւ բարձրագույն ուսումնական հաստատություններ եւ այն ուղություններով, եւ այո, մենք խոսել ենք բոլոր դեպքերում կառավարության կողմից գումարի ծախսում պետք է նշանակի քաղաքականություն, մենք պետք է վերանայենք մեր բոլոր տեղերը, այնտեղ որտեղ մենք գումար ենք ծախսում, բայց չկա տակը քաղաքականություն, մենք այդ գումարը կամ չպետք է ծախսենք, կամ պետք է ծախսենք ըստ քաղաքականության, ասենք ծախսում ենք, որովհետև մենք այս տեսլականն ունենք, ռազմավարական, դրա համար էլ ծախսում ենք, հիմա առաջին կուրսում եկան, բոլորը ստանում են, երկրորդ կուրսից արդեն ըստ առաջադիմության, ասենք նրանք, ովքեր լավ են սովորում, պետք է իմ ընկալմամբ շարունակեն ստանալ եւ նաեւ պիտի շարունակեն շատ ստանալ, նրանք ովքեր լավ չեն սովորում, պետք է չստանան։ Եվ ընդհանրապես ցավոք մեր այսօրվա խնդիրների մի մեծ մասը առաջացած էր ընկալում, որ համասարանը մի տեղ է, որտեղ կամ քոլեջը մի տեղ է, դե որ գալիս ես դեմը մերկու տուփ ծխախոտ ծխում, հետո գնում տուն, այդ ընկալումը մենք պետք է արմատախիլ անենք, և սա կարծում եմ կարևոր քայլերից մեկն է, իհարկե որը չի ազդում մյուս ծրագրերով տարբեր աջակցություններ, կենսաթոշակներ եւ այլն, ներողություն, կրթաթոշակներ եւ այլն, եւ այդպես շարունակ։ Հետևաբար կարծում եմ շատ կարևոր որոշում է եւ մենք պայմանավորվել ենք, որ պաշտպանության նախարարությունն է որոշում կկայացնի, մասնավորապես Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ուսումնարանում եւ Մոնթե Մելքոնյանի անվան վարժանում այս նույն մոտարկված համակարգը ներդնելու ուղղությամբ։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ չկան, ըստ այդմ դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։